ակնկալիքներ ունեք ի վերջո դատարանից։ Եկեք բաղը իմանանք բոլորովս։ Եթե դատապարտեն չեք անելու։ Եթե ով չեն խոսում, վայ ջան։ Պատրաստեք հանուն հայրենիքի նստել։ Ոչ։ Ոչ։ Ի՞նչ։ Ձեր մեղքը ընդունում է։ Սիրելիքը մարդիկ։ Մեր գեղեցկությունը։ Երբևիցե ես մեղ չեմ գործել։ Աստու առաջ։ Իսկ պարոն, ես մի բան ասեմ, այն օրը որ նռնակ կիրառեցին, բոլորը հիշեցին, որ ասում են, բա Լևոն Երանոսյանին էլ են այդ նռնակ կիրառելու համար դատում, հիմա իրենք ավելի կոշտ ձևով նռնակ կիրառեցին, մարդիկ վիրավորվեցին, ասեն։ Եկեք բաղը զրուցենք միասին։ Ես խոստանում եմ, բաղը կզրուցեմ, բաղը այդ հարցերին դե կպատասխանեմ։ Խոսամ Տաուշի վերաբերյալ եք, խոսամ այսօրվա համար եք, խոսամ իմ անցածի համար եք։ Վաղը դատից հետո։